կոստովողներին ես շատ լավ գիտեմ։ Դու ոչ առաջինն ես, ոչ էլ վերջինը։ Նես որ մինչև փողը չլինի, էլ չես զանգում Բենո։ Լավ։ Եթե չտվեցիր հորս արև կփոշմանես։ Բարի գնդես Բենո։ Քեզ քեզ ինչ եմ ասում։ Փող էլ ունենաս, ինձ էլ չզանգես։ Չեմ ասում տղա ջան, այդ փողն իմ տնից գողացել են։ Իսկ է 2000 դոլարը, որ ընկերս էր տվել Մարիամին։ Նախ 2000 չէր, քիչ էր։ Կներես 1900։ Մեն էլ տվել եմ փաստաբանին ու դատարանի տուժն եմ ուզել։ Փաստաբանի ու դատարանի հետ ինչ գործ ունեիր։ Չես իմացել ինչ փորձանքի մեջ եմ ընկել։ Այն երկու հիմարները մտել էին հարևանիս տունը թալանել, հետո էլ խեղճ Հակոբի վրա կրակել էին։ Լավա չմերավ։ Դու չգիտեիր դրանց մտադրությունը։ Չէ, որտեղից իմանայի։ Որ իմանայի, կթողեի նման հիմար բան անեին։ Կզանգեի ոստիկանություն ու բռնել կտայի։ Հետո բռնել են ընկերներիդ։ Դրանք ինձ ինչ ընկեր։ Հա, բռնել են։ Հիմա դու ուզում ես ասես, որ այդքան փող ես գողացել իմ տնից, ու մոտդ փող չկա, հա? Ես չեմ գողացել, վերցրել եմ։ Վերցրել եմ, որ Մարիամի հետ ապրենք, քանի որ գիտեի, որ քեզ ծմահ են բանտարկել։ Ծմահ? Հա, ճիշտ ասած, սկզբում չհավատացի, եկա որ ճշտեմ, հետո երեխին ասեց, որ ոստիկաները քեզ տարել են։ Իսկ ինձ Մարիամը ասել է, որ երբ տնից 7500 դոլար ես գողացել, չգիտեիր, որ ինձ ձերբակալել են։ Խեղճ երեխին շփոթված էր, այն վիճակում էր, որ չէր հասկանում, վախեցած։ Այդքան փող ես գողացել տնից քիչ է, երեխու ձեռքից 5000 դրամն ես վերցրել, 5000 դրամը։ Այդ ագահությունդ մի օր կկործանի քեզ։ Նարեն այդպես էլ չզանգեց ու չվերադարձրեց տետրերս։ Վաղը պետք է շուտ դպրոց գնամ, որ մինչև Սիմոնյանի դասը սկսելը տետրերս վերցնեմ։ Ու այդքանից հետո եկել ես փող ես ուզում ինձանից։ Ես անտեր աշխարհում առանց փող ապրել չլինում։ Գնա։ Ախր տենց ոնց կլինի տղա ջան։ Գնա էլի։ Ա, մամա էլ չես ասում, հարազատ մորդ նորից դուրս ես վռնդում։ Հարազատ մայրս փող չէր կողանա ինձանից։ Այն խեղճ երեխունը չէր ծեծի ու ստիպի մուրացկանություն անել։ Ես չեմ ճանաչում քեզ։ Խաչ ես քաշում ինձ վրա։ Ամենավատն է նա, որ վստահ եմ, եթե նորից հայտնվեմ ճաղերի հետևում, դու նույն բանը կանես։ Ուղղակի վստահ եմ։ Լավ, ինչ անեմ, որ ներես տղա ջան։ Գնա։ Ուղղակի վեր կաց ու լուր գնա։ Որ գնամ կներես։ Բա որ քաղաքով մեկ լուրեր տարածեմ, որ տիրություն չես անում հարազատ մորդ։ Ինչ ես կարծում, դրանից հետո քեզ կհարգեն։ Ահա, գիտես ոչ չեմ անի։ Անխիղճ։ Եթե անկեղծներում խնդրես,
Կներեմ, մամ։ Լավ եկար, տետրերս դուր։ Տետրերդ, վայ։ Ինչ է եղել։ Մոռացել եմ բերեմ։ Բա հիմա Սիմոնյանի դասն է սկսելու, ինչ եմ ասելու։ Մենակ թե չասես, հա, որ ինձ ես տվե արտակրեմ։ Բա ինչ ասեմ։ Նախաճաշը պատրաստ է։ Վայ։ Բա դու ինչու ես միջև հիմա տանը։ Առաջի ժամ չունեմ այսօր։ Ես էլ կարծեցի ընդհանրապես այսօր դպրոց չես գնալու, ուրախացա։ Ինչի ուրախացար։ Գալանային արևոտ օր է։ Ես էլ վաղուց տանից դուրս չեմ եկել։ Մտածեցի միասին կգնայինք, կզբոսնեինք։ Ցավում եմ, բայց այսօր չի ստացվի։ Խոսք եմ տալիս, մի ուրիշ օր անպայման կզբոսնենք։ Ափսոս։ Ոստիկանությունից տեղեկացնում եմ, որ 3 երեկոյան ժամը 22-ի սահմաններում ահասարսուռ դեպք է գրանցվել մայրաքաղաք Երևանում։ Անհայտ անձը դանակի մի քանի հարվածը հասցրել Հայաստանի Հանրապետության քաղաքացի Լևոն Իսկանդարյանին։ Վերջինս տեղում մահացել է։ Միջադեպը ֆիքսել է մոտակայքում գտնվող հսկիչ տեսախցիկը։ Տեսանյութը տրամադրել է ոստիկանությունը։ Ոստիկանության աշխատակիցները պարզել են, որ Լևոն Իսկանդարյանը նախկինում դատապարտված է եղել թմրանյութի ապորինի արգու վաճառքով զբաղվելու համար։ Նախնական վարկածով վերջինը շարունակել է զբաղվել նույն աշխատանքով և հենց դա էլ նրա սպանության պատճառը հանդիսացել։ Տեսանյութում պարզ երևում է, որ Իսկանդարյանը զրուցում է անհայտ անձի հետ, որից հետո նրանց միջև վիճաբանություն է սկսվում։ Իսկանդարյանը հրում և գետնին է գցում անհայտ անձին և ցանկանում հեռանալ, բայց վերջինս վեր է կենում, արագ մոտենում Իսկանդարյանին և 3 անգամ դանակով հարվածում նրան, պատճառելով մահացու վնասվածքներ, որից հետո անպաշտպան Իսկանդարյանի գրպանից ինչ-որ բան է վերցնում և հեռանում։ Կրկին նախնական վարկածով մարդասպանը թմրանյութ է պահանջել Իսկանդարյանից և չստանալով իր պահանջածը նախ սպառնացել է նրան, հետո սպանել։ Դեպքի առիթով հարուցվել է քրեական գործ։ Գնալ է շեֆ ջան, բացը դնելու ժամանակ չկա։ Ես եմ, այ։ Դեպքը ֆիքսել է մոտակայքում գտնվող հսկիչ տեսախցիկը։ Տեսանյութը տրամադրել է ոստիկանությունը։ Ես էդ Վենոն, չի՞։ Վենոն է, բովա։ Ուրեմն այդ տանն ասում է երեք ստեղից գնալուց հետո մարդ է սպանել։ Մարդ սպանելը դրա համար սովորական բան է դարձել, շեֆ ջան։ Ոստիկանների նախնական վարկածը ճիշտ էր։ Այդ մեռնողը բարիկ է եղել, այս Բենոն դրանից թմրանյութ է խնդրել, հետ էլ չի տվել։ Դրան սպանել է, մոտ եղածներ հավաքել ու փախել։ Եթե դրան բռնեն, այդ քննիչի երկու ոստիկանների գործը կբացահայտվի։ Ասում է ելի շեֆ, դրան վստահելը սխալ է։ Այդ որտեղ ապրում։ Չգիտեմ, բայց դժվար չի ճշտելը։ Ուրեմն ճշտի, գնակտի, վերստեղ, քանի ոստիկանները չեն գտել դրա։ Գնացի։ Այդ համասունների ձերը քաշվելու է միար։ Ինչի համար։ Լավ եմ, արե։ Կորյունի տղեկը։ Լավ հասկացա։ Հասկացա ասի։ Ռադեղ յարա։ Սրանք ինձ ստեղ կգտնեն, արդեն լավ չի,
Բա ուր գնամ, հա? Տետրը Մարիամ։ Տետրը ինձ մոտ չի։ Բա որտեղ է։ Տետրը որտեղ է Մարիամ։ Մոռացել եմ տանը։ Դու տանը։ Ինչո՞ւ չեմ հավատում։ Չես կատարել նայն աշխատանքներդ։ Կատարել եմ, ուղղակի մոռացել եմ պայուսակից մեջ դնեմ։ Իսկ դու չգիտես, որ ես հիմա ստուգել եմ բոլորի տնային աշխատանքները։ Գիտեմ։ Ես վաղ անպայման կբերեմ ու կտամ ձեզ։ Մարիամ, ես այսօր եմ ստուգում ու հենց հիմա։ Մի անգամ ներեք ինձ, ընկեր Սիմոնյան, խնդրում եմ։ Նման բան չի կարող լինել, ու դու շատ լավ գիտես, թե ինչ անում ուսուցիչը տվյալ դեպքում։ Պետք է մեկ նշանակի։ Ահա, լսեցիր Մարիամ։ Բայց ես… Դու ինչ, ըստ քեզ ճիշտ կլինի, որ քո բոլոր դասընկերներին մեկ նշանակեմ, իսկ քեզ ոչ։ Քո հետ եմ պատասխանի։ Ուզում ա, որ ընկեր Անտոնյանի նման իրան բացառություններ անենք, ընկեր Սիմոնյան։ Հիմար բաներ մի խոսա, ես Անտոնյանը չեմ, որ նման բաներ անեմ։ Ինձ համար դասարանում բոլորդ նույնն եք, հավասար եք ինձ համար, ու ոչ մի բացառություն չկա։ Ալո, բարև ձեզ ընկեր Աղաբեկյան։ Ինչպես եք, ահա, Անահիտն է խոսում։ Դու տենց բաններ ես ասում, որ մամաս քեզ փոխտա, չէ։ Չէ, աղջիկս, ինձ փոխ պետք չի։ Ինձ միայն պետք է, որ դու ճանաչես ինձ եւ քույրիկիդ։ Քույրիկիս։ Քույրիկիդ, դու քույրիկ ունես։ Շուտով կհանդիպեք եւ կծանոթանաք։ Շատ շնորհակալ եմ, ընկեր Աղաբեկյան, հաջողություն։ Ես քո պահանջը կատարեցի, զանգեցի դասղեկիտ ու խնդրեցի բացակաչը դնի։ Հիմա էլ դու իմ խնդրանքը կատարի, Բալես։ Չէ։ Անի ջան, պետք է հյուրասենյակում արդեն 20 րոպե է քեզ սպասում։ Հա, ինչ անեմ։ Ուղղակի պետք է խոսես նրա հետ, խոսիր եւ վերջ։ Չեմ ուզում հոգեբանի հետ խոսել։ Ուզես, խնդրեմ ինքը բարձրանա վերև, հա, գնամ կանչեմ։ Ասեցի չէ, չեմ ուզում նրա հետ խոսել։ Անի ջան, մեր կյանքում մեծ փոփոխություններ են եղել։ Նման դեպքերում նորմալ է, որ երեխաները օգտվում են հոգեբանի ծառայություններից։ Անգլերեն ասեմ, որ հասկանաս։ I don't want։ Ախր դու հիմա սթրես ես տանում, դրա համար էլ քեզ այսքան ագրեսիվ ես պահում։ Վախենալու ոչ մի բան չկա, նա հարցեր կտա, կպատասխանես, որ ինչ ես ուզենա, չես պատասխանի։ Կանչեմ գա։ Դու ավելի լավա Թինային կանչի։ Թինային ինչի կանչեմ։ Որովհետև ուզում եմ Թինայի հետ խոսել։ Թինան քեզ չի կարող օգնել։ Չես կանչում, ես կկանչեմ։ Լավ, լավ, հանգիստ նստիր, ես կկանչեմ։ Քույրիկիս եմ ուզում տեսնել։ Ապրեսնար է 10-ը ստանում, լրիվ ասխալից գրել եմ։ Կարող եմ վերցնել տետրս։ Վերցրու։ Ընկեր Սիմոնյան, Մարիամը լացում է։ Ով ջուր ունի, տվեք թող խմի հանգստանա։ Ես ունեմ։ Դուր։ Չեմ ուզում։ Չի ուզում, ընկեր Սիմոնյան։ Մարիամ ջան, չես ուզում, մի ուզի։ Բայց մենակ մի լացի, հա։ Դու հասկանում ես, չէ՞, որ ես չեմ կարող տարբերություն դնել քո ու քո դասընկերների միջև։ Հուսով եմ հայրիկի չես բողոքի։
Ես հասկանում եմ, ընկեր Սիմոնյան. Շատ լավ է, որ այդքանը հասկանում ես, դե ուրեմն էլ մի լացի։ Դուք մեղավոր չեք, ընկեր Սիմոնյան, ես չպետք այդպիսի բան անեի։ Ընկեր Սիմոնյան, եթե բացառություն անեք ու Մարիամին մեկ չդնեք, մենք ոչ մեկի չենք ասի։ Էդ դու չես ասի, իսկ ես մնացածի վրա վստահ չեմ։ Ես էլ չեմ ասի, ընկեր Սիմոնյան։ Լավ, հերիքա, շուկա չենք սարքելու դասարանը։ Ընկեր Սիմոնյան, թող ձեռք բարձրացնեն նրանք, ովքեր դեմ չեն, որ Մարիամին մեկ չդնեք։ Նարեկը ճիշտ է ասում, եկեք քվեարկենք Մարիամի համար։ Լավ, համաձայն եմ, բայց եթե ձեզանից որևէ մեկը ձեռք չբարձրացրեց, ուրեմն ես պարտավոր եմ անել այն, ինչ պետք է անեմ, պարզ է։ Երեխեք, ով չի ուզում, որ Մարիամին մեկ նշանակի ընկեր Սիմոնյանը, ձեռք բարձրացրեք։ Ընկեր Սիմոնյան, բոլորը բարձրացրել են։ Ոչ բոլորը։ Սոֆին չի բարձրացրել։ Սոֆի, չես ուզում ձեռք բարձրացնել։ Սոֆի ձեռք բարձրացրու, մոռացել ես, որ մենք արդեն իր ընկերուհիներն ենք։ Լավ, եթե Սոֆին դեմ է, ուրեմն ես… Բոլորս էլ ձեռք ենք բարձրացրել, ընկեր Սիմոնյան։ Լավ, ես այսօր Մարիամին մեկ չեմ նշանակի։ Ջան, լռեք բոլորդ։ Եթե հանկարծ իմ ականջին հասավ, որ ձեզանից որևէ մեկը տանը կամ դրսում կամ դպրոցում պատմել է, թե ինչ ա կատարվել այստեղ, բոլորիդ հաթակ մեկ եմ նշանակելու։ Պարզ է։ Այո։ Մարիամ ջան, հուսով եմ այնպես չի լինի, որ հետո ինձանից նեղացող լինի։ Լավ, ընկեր Սիմոնյան։ Դու հենց հիմա համոզվեցիր, չէ՞, որ քո բոլոր դասընկերները և հատկապես ես քեզ շատ ենք սիրում և չենք ուզում քեզ նեղացնենք։ Համոզվեցի։ Շատ լավ, դե ուրեմն մաքրի արցունքներդ, իսկ վաղը տետրը կբերես, որ տնային աշխատանքդ ստուգեմ, եղավ։ Եղավ, շնորհակալություն, ընկեր Սիմոնյան։ Անի ջան, ես խոսելով մարդկանց օգնելուց այդքան էլ լավ չեմ, ճիշտ բառեր չեմ կարողանում գտնել, իսկ քեզ պետքա որ… Թինա, ես քեզ տեղ չեմ կանչի, որ խոսես։ Բա ինչի համար? Դավիթի համարը տուր ինձ։ Բայց ես չգիտեմ Դավիթի համարը։ Չգիտես, իմացի։ Որտեղից իմանամ Անի ջան։ Որտեղից ուզում ես իմացի, Թինա ջան։ Անի ջան, Դավիթի համար ինտերնետում գրված չի, որ նայեմ ու ասեմ քեզ։ Թինա, հիշում ես, որ այն օրը խանութում սիրուն կոշիկներ էինք տեսել ու քո դուրը շատ եկան։ Անի ջան, մամա տունի Դավիթի համարը, խնդրի թող տա։ Չի տա։ Ինձ էլ չի տա, բայց Դավիթի համարը ուրիշ տարբերակ չկա իմանալու։ Բայց ափսոս, գիտես, շատ կսազեին այդ կոշիկները քեզ։ Անի, իրականում ես քեզ կարող եմ տամ այն ամեն ինչ, ինչ որ դու ուզում ես, բայց չեմ տա, որովհետև էլ չեմ վստահում քեզ։ Ինչի՞։ Որովհետև դու մամայիդ կպատմես։ Այսքան ժամանակ ես քո արածները չեմ պատմեմ մամայիս։ Բա ո՞վ է ասել, որ ես քեզ սուրճ եմ։ Է, Թինա, անկապ բաների հետևից ես ընկել։ Անկապ բան չի, եթե դա ասել ես, սա էլ կասես։ Չեմ ասի։ Չեմ հավատում էլ քեզ, Ազիզ ջան։ Խոսք եմ տալիս։ Քիչա։ Երդվում եմ։ Գիտես չէ, որ սուտ երդում տվողները կուրանում են։ Հաստատ։ Հա, չգիտեիր։ Չէ, համել ես սուտ չեմ երդվում։ Լավ, հինգ րոպեից կգամ։
կեսեր ինձ շատ օգնեցիք երեխեք։ Շնորհակալություն։ Իսկական դասընկերները միշտ էլ պետք է օգնեն իրար, Մարիամ ջան։ Հա, մենք դեռ քեզ շատ պետք է օգնենք, Մարիամ ջան, որովհետև այն ժամանակ քեզ շատ ենք նեղացրել։ Դուք չզարմացա՞, որ Սոֆին ձեռք բարձրացրեց։ Ես զարմացա, այդ բանը մտածում էի, որ հաստատ չի բարձրացնելու։ Աչքի Սոֆին էլ ա փոշմանել իր արածների համար։ Կամ էլ ամոթից ձեռք բարձրացրեց, որովհետև բոլորը բարձրացրել էին։ Իրականում երեխեք, Սոֆին վատը չի։ Զարմանալի աղջիկ ես, Մարիամ։ Այս դասարանում ամենաշատը Սոֆին ա քեզ վատություն արել, ու հիմա ասում ես ինքը վատը չի։ Ես հավատում եմ, որ Սոֆին ծղճացել է իր արածների համար։ Մարիամ, Սոֆին ուղղակի ամոթից ձեռք բարձրացրեց։ Այդ չի նշանակում, որ զղճացել է։ Նարեկը ճիշտ ասում, Մարիամ։ Դուք չգիտեք, բայց ես ու Սոֆին սկսել ենք ընկերություն անել։ Դու Սոֆի հետ ընկերություն ես անում։ Ոչ միայն Սոֆի, այլ նաև Նարեի ու Նունեի հետ։ Բայց ո՞նց ստացվեց, որ սկսեցիք ընկերություն անել։ Դուք առանց ինձ Մարիամի տուն եք գնացել երեխեք։ Ես զանգեցի քեզ, դու չպատասխանեցիր։ Հետո զանգեցի ձեր տուն, պապատ վերցրեց ու ասեց, որ մամայդ հետ բարի եք գնացել։ Ուրեմն սպասեք, կիրակի միասին կգնանք։ Որ մի ժամ այլ ուշանայինք, ընկեր Սիմոնյանը մեր վրա կբար կներ։ Բայց Սիմոնյանը ո՞նց պետք է իմանար։ Սիմոնյանն էր մեզ ասել, որ գնանք Մարիամի տուն ու նա։ Հա, այն նոր հասկացա։ Թե չէ որ ինձ մնար, ես իրանց տուն չէի գնա կյանքում։ Ինչի վատ տուն ունեին։ Չէ, շատ սիրուն տուն էր։ Նարեն նենց էր հավանել, որ մեծ աջիկով իրանց տանը կմնար։ Սոֆին նախանձից է տենց ասում Նունե։ Մեր տունը իրանց տնից 1000 անգամ սիրուն է, ինչի պետք է նախանձը։ Դե մի օր է հրավիրի ձեր տուն, գանք տեսնենք։ Ճիշտ է ասում Նարեն, մեր տանը հավաքվել ենք, Նարենց տանը հավաքվել ենք, բայց ձեր տուն ոչ մի անգամ չենք եկել։ Պետք էլ չի որ գաք։ Ինչի՞։ Նուն, դու գիտեիր, որ Նարեն ա Մարիամի տետրերը վերցրել ու այսօր դպրոց չի բերել։ Չէ, բայց ինչի՞ չես բերել, Նարե։ Նարեն հատուկ ա տենց արել, որ Սիմոնյանը Մարիամի վրա բարկանա։ Ես հատուկ չեմ արել, ուղղակի մոռացել եմ։ Մենք էլ հավատացինք, հա։ Չեք հավատում, մի հավատացեք, կարևորը, որ Մարիամն ա հավատում։ Բարև ձեզ, Դավիթի հետ եմ խոսում։ Հա, Անի ջան, դու ես։ Հա, ես եմ։ Ո՞նց ես, Անի ջան։ Շատ վատ, դու ո՞նց ես։ Արագացրու քոնի մամա չի եկել։ Շատ լավ, համարս Անահիտ նա տվել։ Ես երկար բերեք խոսելու ժամանակ չունեմ։ Ինչի, դպրոցում ես։ Չէ, տանն եմ, այսօր չեմ գնացել դպրոց։ Անի, շուտ արա, այս ամամատ կգա։ Վայ, գլինի սուս մնաս, Թինա, խոսում եմ։ Անի, ալո։ Իմ քույրիկի անունն ի՞նչ է։ Քո քույրիկի անունը Մարիամ է, Անի ջան։ Ես ուզում եմ տեսնել Մարիամին։ Խնդիր չկա, անպայման կտեսնես։ Ես մամային կասեմ, որ գնում եմ զբոսնելու, հետո կզանգեմ քեզ, եղավ։ Եղավ, աղջիկս։ Անի, հերիք հանջատի։ Լավ, կզանգեմ, պակա։ Բայց դու ինչ ողկոտ ես, Թինա։ Անի ջան, որ մամատ ներս մտներ, իմանալու էր, որ Դավիթի հետ ես խոսում, ու մի անգամից կհարցներ, թե որտեղից քեզ նրա համարը։ Քուրիկիս անունը Մարիամ է։ Հա, ինչ անեմ։ Հեչ, ես տարտիր մամայի սենյակը, քանի չի բարձրացել վերև։ Մամայի դասա, որ իմ հետ գնում ես զբոսնելու։ Գնա դու ասա, ես մամայիս հետ չեմ խոսում։ Դե ուրեմն ասելու եմ, որ դու ես ասում։ Իհարկե, Թինա ջան, թե չէ դու քանի գլխանի ես, որ տենց բաներ որոշես։ Իսկ հետո կգնանք խանութ կոշիկներս գնել։ Մաման եկավ։ Խափեցիր, կսպանեմ քեզ։ Քուրիկս, ես քեզ շատ եմ ուզում տեսնել, Մարիամ։ Երեխեք, շնորհակալ եմ, որ օգնեցիք ինձ։
Մենք հո ընկերներն ենք, դրա համար էլ օգնեցինք։ Իսկ ես քեզ եմ շնորհակալ, որ Սիմոնյանին չասեցիր, որ տետրերը դի մոտ է։ Բայց դուք ինչ վատն եք երեխեք, Մարիամից արտագրելու շնորհիվ 10 ստացաք, իսկ ինձ ձեր տետրերը չտվեցիք, որ ես էլ արտագրեմ։ Եթե դու էլ 10 ստանայիր, հաստատ Սիմոնյանը կկասկածեր, որ ստեղ մի բան ինչի։ Ուրեմն վաղն էլ ես կարտագրեմ, ինձ էլ կտես չէ տետրերը այդ Մարիամ ջան։ Չեմ տա, որ տուն տանես, բայց դասամիջոցին կտամ, որ արտագրես։ Ես Նարեն նման չեմ, կարտագրեմ, հետո կբերեմ ձեր տուն։ Նարեն ու Սոֆին էլ էին սկզբում տենց ասում։ Ես արտագրել տվել եմ Նարեին, նենց որ ինձ մի մեղադրի։ Լավ երեխեք, դասից հետո վազելով կգնամ տուն ու կբերեմ Մարիամի տետրերը, մենակ թե հերիքը ասեք։ Բայց հիմա ռուսերենի դասն է սկսելու, բա որ ընկեր Գևորգյանն էլ ստուգի։ Մի նեղվի, Նարեկը մի բան կմտածի քեզ օգնելու համար։ Ես գնում եմ դասարանով, ա գալիս։ Ես Իսկ եթե ընկեր Գևորգյանին մինչև դասը սկսվելը ասեմ, այդպես ավելի ճիշտ կլինի։ Լավ էլի Մարիամ, մի անգամ օգնելես, ուզում ես ամբողջ դպրոցի իմանա։ Իմ դասարանի նման համախմբված դասարան ամբողջ դպրոցում մատների վրա կարելի է հաշվել։ Դա իհարկե իմ երկար տարիների չարչարանքի արդյունքն է։ Չես լսում, Անտոնյան։ Ուրախ եմ քեզ համար։ Բոլորը շատ համերաշխ են։ Եվ սկսել եմ բարձր գնահատականներ ստանալ։ Իդեպ, դու այսօր դաս ունես, չէ՞ իմ դասարանում։ Ունեմ։ Շատ լավ։ Ուրեմն ինքդ էլ կհամոզվես, որ ես ճիշտ եմ ասում։ Երբ կհամոզվեմ։ Անտոնյան, դու նկատել ես, որ իմ դասարանի երեխաները սկսել են մտերմություն անել Մարիամի հետ։ Նկատել եմ։ Բայց լավ կլիներ, որ այդ մտերմությունը անշահախնդիր լիներ ու անկեղծ։ Չեմ հասկանում, դու ինչի ես ամեն անգամ ինչ-որ բացասական բան տեսնում ընկերության մեջ։ Որովհետև կեղծիքը միշտ նկատելի է, ընկեր Սիմոնյան, հատկապես երեխաների շրջանում։ Իսկ դու ինչ-որ փաստեր ունես։ Ասացիր, դասանի աշակերտները սկսել են լավ սովորել, չէ՞։ Հա, դե ոչ բոլորի իհարկե, բայց ես կաշվիցս դուրս եմ գալիս, որ բոլորը բարձր գնահատականներ ստանան։ Սոֆին ու Նարեն։ Հա, դու արդեն գիտես։ Ես դեռ երեկվանից գիտեի, որ նրանք այսօր տնային հանձնարարություններից բարձր գնահատականներ են ստանալու։ Երեկվանից։ Այո, դու գիտես, որ Սոֆին ու Նարեն Մարիամին տուն են գնացել։ Մարիամին տուն։ Չէ, տեղյակ չեմ։ Այ եթե տեղյակ լինեիր, կիմանայիր նաև, որ Նարեն ու Սոֆին Մարիամի տետրից արտագրել են բոլոր հանձնարարությունները։ Արտագրել են։ Արտագրել են Սիմոնյան, արտագրել են ու տետրը չեն վերադարձրել։ Պաստորեն, պաստորեն դու շատ առաջադեմ ու համերաշխ դասարան ունես։ Շնորհավորում եմ Սիմոնյան։ Կարող եմ իմանալ, թե ուր եք գնում։ Տարբեր տեղեր։ Օրինակ։ Օրինակ իմ սիրած սրճարան, հետո շոպինգի կգնանք, հետո էլ երևի կինո։ Մենք երկուսով էլ կարող ենք գնալ, ուր կուզեիր։ Քո համար ամենակարևորն է նա, որ սթրեսից դուրս գամ, չէ՞։ Բայց ես էլ կարող եի օգնել։ Հակառակը, հենց քեզ տեսնում եմ, սթրեսից խորանում ա։ Ես չեմ բարկանում քեզ վրա, որովհետև մտնում եմ քո դրության մեջ։ Իսկ դու արդեն չարաշահում ես իմ համբերությունը անի։ Դու իմ վրա բարկանալու իրավունք չունես, որովհետև… Լրիր։ Երբեք չասես այն, ինչ ուզում էիր ասել։ Ես եմ քո մայրը, քո միակ մայրը, դա մեկընդ միշտ հիշիր։
Ես եկա, գնացինք։ Տաքսի պատվիրի Թինա։ Ինչպես թե տաքսի, Արմանը կտանի։ Ես չեմ ուզում, որ Արմանը մեզ տանի։ Իսկ ես թույլ չեմ տա առանց Արմանի գնալ։ Եթե արգելես, այնպիսի բաներ կասեմ, որ էլ երբեք քեզ չես ների։ Արմանի հետ ուղղակի ավելի անվտանգ է արևս։ Ես նրան կզգուշացնեմ, որ հեռու լինի ու ձեզ չի խանգարի։ Թինա ջան, պետք է խնդրեմ, որ տաքսի կանչես։ Թինա, կանչի։ Անի, իզուր ես մայրիկիդ հետ այդպես խոսում։ Սուս մնա, հա, թող գոհ լինի, որ իրան մամա եմ ասում։ Անի, քեզ խելոք պահի։ Ուրեմն մի ջղայնացրու ինձ ու տաքսի կանչի։ Լկստված երեխ։ Ալո, բարև ձեզ։ Պարզվում է Նարեն ու Սոֆին հենց այնպես չեն մտերմություն անում Մարիամի հետ։ Հենց այնպես չեն գնացել նրանց տուն ու անձնական բնույթի հարցեր տվել։ Իսկ հիմա պարզից էլ պարզ է, Անտոնիան, որ դու անհանգստանում ես քո համար։ Եվ իմ, և Մարիամի, և այն երեք աշակերտուհիների համար, որոնց օգտագործում ես քո շահերից ելնելով։ Դե բավական է, Անտոնիան, դու արդեն անպատասխանատու հայտարարություններ ես հնչեցնում, զգույշ եղիր։ Սիմոնյան, մենք երկուսով ենք, այստեղ բացի մեզնից ուրիշ մարդ չկա, իզուր ձևականություններ մի արա։ Շատ ավելի լավ, որ դու ինքդ ես ասում ձևականություններ մի արա։ Դե այդ դեպքում ինձ ասա, ինչ գործ ունես Մարիամի հոր հետ։ Ախր քեզ ինչ, քո ինչ գործն է։ Ես չեմ պատրաստվում իմ անձնական կյանքը քո հետ քննարկել։ Հա, կներես, մոռացել էի, որ Մարիամի հայրն արդեն քո անձնական կյանքի մասնիկն է։ Գիտես, ինձ մի հարց է տանջում, ինչի ես այդքան հետաքրքրված իմ անձնական կյանքով։ Ասեմ, մեր դպրոցում և հատկապես իմ դասարանում չի կարող դասավանդել մի այնպիսի ուսուցչուհի, ով սիլիբիլիա անում իմ աշակերտների ծնողների հետ, մոռանալով, որ ամուսնացած կինն է։